Աչաջուր ֆուտբոլային ակումբի մարզիչը մի քանի խնդրանքով դիմել էր սպորտային հագուստների, պարագաների, գնդակների եւ այլն աքսեսուարների հետ կապված։ Մեծ սիրով այսօր մենք եկել ենք, երեխեքի նվերները տվեցինք, թիմին նվերները հանձնեցինք, վաղուց էլ ֆուտբոլ չէինք խաղացել, երեխեքի հետ հավեսով ֆուտբոլ է խաղացինք։ Հյուրընկալել ենք Տաշիր գրուպի մեր ավագ ընկեր, բարերար, բարեգործ Սամվել Կարապետյանի հանձնախմբին, որոնք սեպտեմբերի 10-ին հյուրընկալվել էին մեզ մոտ, խոստացել էին նորոգել մեր մարզադաշտը, ահավասիկ այսօր նրանք արդեն եկել են զինված նվերներով, այն է համազգեստներ մեր պատանիների, մեր երեխաների, մեր ֆուտբոլիստների համար։ Ֆուտբոլ խաղանեցինք բան։ Հիմա սեն մարզվում ենք, ավելի լավ խաղանենք։ Ապահովեցինք բոլոր անհրաժեշտ պարագաներով, որպեսզի երեխաները, պատանիները կարողանան պատշաճ որակի գոնե պարապմունքներ ունենան, չթողեն, չհիասթափվեն ֆուտբոլիստ լինելուց եւ դառնալուց։ Իրանք շատ-շատ մեծ ոգևորությամբ ընդունեցին, իրանց համար սա նորություն էր, ինչ որ չափով նոր համազգեստ ունեն, նոր գնդակներ ունեն, առաջին իսկ վայրկյանից սենց ամեն մեկը իր մասը վերցրեց եւ անցան գործի։ Ես ունեի, բայց սա ավելի լավն է։ Փոքրիկ ֆուտբոլասերները եւս հետաքրքրություն եւ ցանկություն հայտնեցին, մենք մեծ սիրով հրավիրեցինք Արարատ Արմենիայի ակումբի անունից, որպեսզի նրանք գան մեր մարզաբազա, տեսնեն ոնց է ընթանում պարապմունքները արդեն առաջի թիմի մոտ, շփվեն ֆուտբոլիստների հետ, մարզիչների հետ, այսպես ասած փորձի փոխանակում անեն։ Շատ-շատ եմ հավանել, համ էլ դեղին իմ սիրած գույնն է։